Ապարեվցեզ Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Երկրաշարժ Արեմեդյան Հայաստանի երզնկան ահանգին մեջ։ Երևանի մեջ կայացավ Հայաստանի Հանրապետության և Իրանի արտաքին գործոց նախարարներու ղեկավարներու հանդիպումը։ Ռուսաստանի և Հայաստանի պաշտպանության նախարարները քննարկել են իրավիճակը Արցախի մեջ։ Սուրիայի մեջ այսօր նախաքաղական ընտրություններ են։ Երևանի մեջ կգայան Արցախի փարիքներ ցուցահանդես տոնավաճառը։ Իրաքի հյուսիսին 8 թուրք զինվորը սպանվել է։ Արեմեդյան Հայաստանի բնական հրաշալիք լիջերը այցելուներուն կսպասեն։ Հարցազրույց Շուշիի պատմության թանգարանի տնօրեն Աշոտ Հարությունյանի հետ։ Ըստ վերջին լուրերու, մայիսի 26-ին Արեմեդյան Հայաստանի երզնկայի մեջ 4.2 բալ ուշքնությամբ երկրաշարժ տեղի ունեցած է։ Նախնական տվյալներու համաձայն, երզնկայի մեջ, ինչպես նաև Արեմեդյան Հայաստանի որոշ շրջաններու մեջ հսկացված երկրաշարժի հետևանքով վնասներ և ավերածություններ չի գան։ Արձակարգ իրավիճակներու վարչության են գահայտնեն, որ երկրաշարժը քրանցվել է ժամը 12:37-ին երզնկայի Օտուկ Պելիկավարին մեջ, քետնեն 5 կիլոմետր խորության վրա, որ ուշքնությունը գազմեր է 4.2 բալ։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերու նախարարի պաշտոնակատար Արա Այվազյանը Իրանի արտաքին գործոց նախարար Մուհամմեդ Ջաֆար Զարիֆի հետ Երևանի մեջ հանդիպմանը անշուշտ որ Հայաստան տարածքային ամբողջականության թեմաված այս ոդնցկությունը ուղիղ հետևանք է անցած դարվա սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի գողմի Արցախի ժողովրդի ինքնորոշման և կյանքի իրավունքի թեմ ցանցազերծված պատերազմի, ինչպես նաև տարածաշրջանին խաղաղությունը վտանգելու Ադրբեջանի գործողություններու ոչ համարժեք միջազգային և տարածաշրջանային արձագանքի։ Կոդեբնդված անպատճելիության զգացումով Ադրբեջանը կփորձե ստեղծել աշխարհակահաղական նոր իրողություններ, որոնք չեն փխիր դարաձաշրջանային գայունության շահակրկիր երկիներ ու շահերեն։ Այս պայմաններով մեր դարաձաշրջանային գործընկերներու հետ երկխոսությունը առավել քան կարևոր է։ Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն մայիսի 25-ին երեկոյան հերախոսով Հայաստանի պաշտպանության նախարար Վաղարշակ Հարությունյանի հետ քննարկել է իրավիճակը Արցախի մեջ։ Այս մասին մայիսի 26-ին լրագրողներուն տեղեկացուցած են Ռուսաստանի Տաշնության պաշտպանության նախարարութենեն։ Զրույցի ընթացքում քննարկվել է իրավիճակը դարաձաշրջանի և Արցախի մեջ Ռուսաստանի խաղաղաբազորագազմի խնդիրներ ու իրականացման շրջաններում, ինչպես նաև փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ նյութեր, նշած են ռազմական քերատեսչության կողմը։ Այս մասին հայտնաձեր Թերտոտ ԱՄ-ը, նշելով, որ պետության ֆավորիտն է ներկայիս ղեկավար Բաշար Էլ-Ասադը։ Դամասկոսի մեջ կայացած մամուլի ասուլիսի մեջ երկրի ներքին գործերու նախարար Մուհամմեդ Ռահմանը հայտնաձե, որ ընտրություններուն կմասնակցի ավելի քան 18 միլիոն քաղաքացի։ Անոր խոսքով, քվեարկությունը տեղի կունենա 12,102 ընտրադեհամասի, որոնք կբացվին ժամը 7-ին և գաշխատին մինչև 7-ը։ Ռահմանը նշած է նաև, որ իշխանությունները նախաբես ներարկած են անհրաժեշտ սանիտարական և գանխարգելիչ միջոցառումներ, հաշվի առնելով կորոնավիրուսային վարակի սպառնալիքը։ Ամեն ինչ կդարվեր է քաղաքացիներու հարմարավետության համար, անոնց կմնա պահպանել սոցիալական հերավորությունը և օգտագործել պաշտպանիչ թիմակները, շեշտած է ան։ Պետության ղեկավարի պաշտոնի համար գբայքարի 3 տեխնաձու՝ Ասադը, նախկին պատգամավոր Աբդուլլա Սալամ Աբդուլլան և հայրենասիրական ընդդիմության ներկայացուցիչ Մուհամմեդ Ահմեդ Մուրային։ Սուրիայի մեջ նախագահը պաշտոնավարը 7 տարի ժամկետով։ Երևանի քաղաքապետարանը կհրավիրի մասնակցելու Ստեփանագերդ Երևան համակորձակցության շրջանագին իրականացվող Արցախի Փարիքներ խորաքիրը գրող ցուցահանդես տոնավաճառին, որը տեղի ունենա մայիսի 30-ին ժամը 1:10-ը Խաչքարերու Բուրագին։ Այս մասին կդեղեկացնեն Երևանի քաղաքապետարանի դեղեկատվության և հասարակայնության հետ կապերու վարչութենեն։ Ըստ աղբյուրի, ցուցահանդես տոնավաճառին ներկայացված կլան Արցախյան շուրջ 30 ընկերություններ ու արդատրանքն ու ծառայությունները։ Այցելուները հնարավորություն կունենան համտեսելու, ինչպես նաև քնելու Արցախյան սննդամթերք, խմիչքներ։ Առանցին տաղավարներով ներկայացված կլան Արցախյան հյուրանոցային ծառայությունները, քորքակորձությունը, տեքստիլ արդատրությունը և ցերակորձաշխատանքները։ Արեմեդյան Հայաստանի Բաղեշնահանքի Ահլատ և Ադիլ ջևասկավարներուն մեջ և Մուշի Վարդոյի մեջ գտնվող լիջերը, որոնք ամեն տարի հյուրընկալ են դեղափնակ և արդասահմանցի բազմաթիվ այցելուներու, պատրաստ են ևս հյուրընկալելու իրենց այցելուներուն, COVID-19-ի պատճառով գիրարված սահմանափակումներու վերացում են ետք։ Իր պատմական կարույցներով բացօթյա թանգարան հիշեցնող Ահլատի մեջ գտնվող Նազիկ լիճը, Սիփանլերին Փեշերուն գտնվող Այքր, Արին և Ջիլ լիճերը, Վարդոգավարին մեջ գտնվող Համուրբետ լիճը մարդկանց կգրավի իրենց յուրահատուկ բնությամբ, մակուրոտով և գեղեցկություններով։ Դարբեր չափերու և խորության տեկտոնական և հրափուխային այս լիճերը, որոնք հայտարարված են որպես հատուկ բաբանվող տարածք, կարնանը կստանան յուրահատուկ գեղեցիկ դեսք, մուգ կապույտ ջուրերով, շուրջը ձագած քունաքեղ ձաղիկներով։ Մեր հայրենիքի, Արեմեդյան Հայաստանի քաղաքացիլ վայրերը հաշվելով չի ավարտվիր։ Սիրելի հայրենագիցներ, հիմա, հատկապես ամառային սեզոնին, ճիշտ ժամանակն է այցելելու մեր երկրի քաղաքացիկ վայրերը, եթե ունիք ժամանակ և հնարավորություն, խորհուրդ կտանք անպայման տեսնել այս լիճերը։
Հյուսիսային Իրաքի մեջ կշարունակվին թուրքական բանակիրն փակոծությունները։ Մայիսի 25-ին ժամը 3-ին ռազմական ինքնաթիռներով ռմբակոծվել է Մեդինայի շրջանի քանի մասի ենթաշրջանի Միսկա քյուղի շրջակայքը։ Այս ռմբակոծության ընթացքին վիրավորվել են քյուղի բնակիչները, վնասվել են խաղողի այգիները, ինչպես նաև քյուղի եկեղեցին։ Իսկ Փազեն Զաքրոսի հեղափոխական շարժման շրջանակներուն դեղի ունեցած գործողությունները արդյունքին սպանվել են 8 թուրք բռնազավթիչ զինվորներ։ Western Armenia TV եթերով Շուշի քաղաքի պատմության թանգարանի տնօրեն Աշոտ Հարությունյանը խոսեցավ թանգարանի մեջ դեղ գտած ուսանմուշներուն և կարևորություններու մասին։ Ներկայացուց իրենց գործընկեր կազմակերպություններուն և այն նշանավոր կառույցներուն, որոնց ղեկավար անձնակազմ այցելել է թանգարան, հատկապես առանձնացուց Harvard համալսարանի պրոֆեսոր ատասախոսական գազմին։ Անդրադարձավ իր ղեկավարման մեթոդներուն, որոնք մշակվել են իր կողմէ և գիրարվել են թանգարանի մեջ։ Թանգարանի տնօրենը հիշեց այն մշակութային միջոցառումները, որոնց շնորհիվ Շուշեցին սկսած էր ավելի մանրագրգիտ ծանոթանալ Փերթաքաղաքին և իսկապես սիրել այն։ Տեսանյութը կարող եք դիտել մեր YouTube-յան ալիքով։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք հայրեն անսամբլ Այասինա բար երգն է։ Տեսահոլովակյան ողջական տարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության Պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։